Բարձրս հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Երեկ ես լսեցի Լևոն Տեր-Պետրոսյանի հարցազրույցը։ Պետրոսին հյուրեր եւ Պետրոսի մոտ խելի խոսեցին Արցախյան քնթրի մասին։ Եվ խնդրում եմ հարգալից կարտահայտվեք եւ ընդհանրապես Ժողովուրդ ջան, մի քիչ հարգալից էլի։ Ում անունն էլ տամ, ումն էլ քննարկեմ, խնդրում եմ անեցքներով եւ հայոյաններով չարձագանքեք այդ մարդկանց հասցեին։ Լևոն Տեր-Պետրոսյանը փաստացի ասում էր, որ մենք այլ ընտրանք չունենք։ Արցախյան խնդրում այլևս Հայաստանը գործոն չէ, Արցախյան խնդրում այլևս թե մի բան անեն ռուսներն անեն կամ չգիտեմ միջազգային հանրությունը ինչ որ բան անի, բայց ոչ հայերը։ Եվ բացի այն, որ պիտի գնանք ու ոտով գլխով հանձնենք Արցախը, այլ ընտրանք չկա։ Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերի մեջ մեծ իմաստություն կա, եւ այս ամենը չուղղված է նրան, որ խաղաղությունը չունի այլ ընտրանք։ Այնտեղ Պետրոսը որոշակի հարցեր է տալիս, որոնց Լևոն Տեր-Պետրոսյանը լավատեսական է պատասխանում։ Հա, նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանն ասում է, որ եթե մենք ի սկզբանե ճիշտ վարվեինք, այսպես վարվեինք, այնպես վարվեինք, հիմա այս փաստի առաջ կանգնած չենք լինի։ Բայց ես կարծում եմ, իրականում Լևոն Տեր-Պետրոսյանի խնդիրը, ես հիմա սկսեմ սրանից ու անցնեմ, վերնագրել եմ հաղորդումս, պատերազմ 3, Արցախյան 3-րդ պատերազմի մասին եմ ես հիմա խոսում, ու սա շատ կարևոր խոսակցություն է։ Արցախյան 3-րդ պատերազմը թերևս օրակարգա պետք մտցնել, ոչ թե այն առումով լինելու է, թե չի լինելու։ Ընդհանրապես, եթե մեր հարցերը մենք պիտի լուծենք, ապա մենք միայն Արցախյան խնդիրը, առնվազն Շուշին եւ Հադրութը կարող ենք լուծել Արցախյան 3-րդ պատերազմով։ Եթե չի լինելու Արցախյան 3-րդ պատերազմ, ուրեմն մենք պիտի այնքան լավ զինված լինենք, որ թուրքերն իմանան, որ Արցախյան 3-րդ պատերազմում իրանք մեծ խնդիրներ կունենան, եթե լինի այդ պատերազմը։ Այսինքն, եթե չի լինելու այդ պատերազմը, մենք պիտի պատրաստ լինենք այդ պատերազմին։ Եթե մենք պատրաստ չենք լինելու այդ աստիճան հակամարտության, ապա տարածաշրջանում մենք դառնալու ենք բարիս բուն իմաստով ոչ մի բան կամ այս կամ այն գերտերության շեշտյորքան, վեցնոցը, կամակատարը, մուտիլովշիկը։ Ասենք, ուզելու են գերտերությունները ինչ-որ մուտիլովկա հրահրեն տարածաշրջանում, դա անելու են մեր միջոցով։ Բայց ռեալ լուրջ գործոն որպես այդպիսին, մենք որպիսի լինենք, մենք պետք է իրոք որպես պետություն, որպես հանրություն պատրաստ լինենք պատերազմին։ Եթե մենք ուզում ենք այս տարածաշրջանում ապրենք, մենք պիտի պատրաստ լինենք պատերազմին։ Սա ճիշտ հակառակ թեզն է Լևոն Տեր-Պետրոսյանի ասացի, որ եթե մենք չպատրաստվենք խաղաղության, չգնանք խաղաղության, ապա մեր վերջն է կելը։ Ես ուզում եմ նախ հիշեցնել, որ Լևոն Տեր-Պետրոսյանի գաղափարակիցներին, ու ես էլ շատ հարգալքով եմ վերաբերվում դրան, բայց ուզում եմ միացնել, այստեղ շատ նուրբ պահ է, էլի հանկարծ յարլիկներով եւ ստերեոտիպերով ինձ չփորձեք հասկանալ։ Նոր բան եմ ասելու։ Ստերեոտիպերով չփորձեք հասկանալ։ 92 թվականի օգոստոս ամսին, 1992 թվականի օգոստոս ամսին Վազգեն Սարգսյանը հրաժարականը տվել պաշտպանության նախարարի պաշտոնից, Արկադի Տեր Թադևոսյանը հրաժարականը տվել Ղարաբաղի զորքերի հրամանատարության պաշտոնից։ 92 թվականին մենք եղել ենք առանց որևիցե մեր մի գերտերության աջակցությամբ եւ առանց տարածքներ գրավելու, առանց 7 շրջան, չգիտեմ, ադրբեջանցիների ձեռքից խլելու, առանց որևիցե բանի բնաջնջման եզրին են կանգնած եղել 92 թվականին։ Հարգելի պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, հարգելի պարոնայք, տիկնայք, տղեք, աղջկեք, խաղաղասերներ, խնդրում եմ ինձ ասեք,
ինչ վրեժ էր լուծում 92 թվականին Ադրբեջանը մեզանից։ Ինչ վրեժ էր մեզանից լուծում։ Պրիտոմ 92 թվականի հունվար թե փետրվար ամսին ռուսական ամբողջ զորախումբը սովետական զենքն ու զինամթերքը Թուրքիայի նահանձնվել փետրվար ամսին, այսինքն տարեսկզբին Հայաստանում եղած ամբողջ զենք զինամթերքի կեսը մեզ հանձնվել տարեվերջին։ Սա Սամվել Բաբայանի հարցազրույցները, դրեք լսեք, եթե այդքան հավես չունեք լսելու, ես ասում եմ այն ինֆորմացիան, որ Սամվել Բաբայանը տալիս է։ Տարեսկզբին 92 թվականի սովետական ամբողջ ռազմական պոտենցիալը, որ տեղակայված էր Ադրբեջանում, որը Հայաստանից տարածքով իշքան ամեց, այդ սաղ պոտենցիալը տրվում է Ադրբեջանին, իսկ մեզ Հայաստանի պուճուր տարածքում Պրիտոմ մեր մոտ եղած սպառազինությունը, զորամասերը մեծ մասամբ եղել են ոչ ռազմական, այսինքն աջակից զորամասեր են եղել, ոչ ռազմական զորամասեր։ Դրանց զենքի կեսն է տալիս են մեզ տարեվերջին, իսկ մյուս կեսը 102-րդ ռազմաբազան են սարքում, թողնում են Գյումրիում Լևոն Տեր-Պետրոսյանի թեթև ձեռքով։ Ինչ վրեժ էր մեզանից լուծում Ադրբեջանը։ Եթե հիմա դուք կարողանում եք ասել, գիտեք ինչ կա, դուք նսեմացրել, ստորացրել եք ադրբեջանցիներին, 7 շրջանը գրավել էի, չէիք տալի, ադրբեջանցիները 30 տարի ատամները կրճտացնելով իրանց բաներ նվաստացումն էին փորձում մի կերպ, այդ ժամանակ մենք ինչով էինք նվաստացրել ադրբեջանցիներին, որ մեզ բնաջնջում և դուրս էին շպրտում մեր հայրենիքից։ Սա մեկ։ Այսինքն, եթե այդ խաղաղությունը տենց հնարավորություն էր, այդ խաղաղությունը ինչի 92 թվականին չէր լինում։ Ինչի չէին ադրբեջանցիները, Թուրքիան ինչի չէր ճնշում Ադրբեջանի վրա, միջազգային հանրությունը ինչի չէր ճնշում Ադրբեջանի վրա, ինչի այդ մի միջազգային հանրությունը այդ ժամանակ չէր գալու, ասում էլ կանոն է կարա, ինչ եք իրար կոտորում, մակը այդ ժամանակ ինչի ռեզալյուցիաներ չէր հանում անվտանգության խորհուրդը, որ գային ասեին, հլը կանոն է, այ ձեր ցավը տան։ Եթե այդ խաղաղության պոտենցիալը հնարավոր էր, 92 թվին ուր էր այդ պոտենցիալը։ 92 թվականին Վազգեն Սարգսյանի հրաժարականի և Արկադի Տեր-Թադևոսյանի հրաժարականից հետո կազմակերպչական մարտական գործողությունների հրամանատարությունը Արցախում մնում է անտեր։ Եթե չեմ սխալվում, Սամվել Բաբայանը լինում է Արկադի Տեր-Թադևոսյանի տեղակալը։ Սամվել Բաբայանը վերցնում, ասում է, ես այս տիրություն կանեմ։ Եվ այդ օրվանից սկսած մինչև հաղթական ավարտ պատերազմի ցանկացած լայնամասշտաբ օպերացիա անձամբ պլանավորելով այդ տղեն 27 տարեկան թե 25 տարեկան տղա, 25-27 տարեկան տղա, այդ տղեն սաղ արցախյան պատերազմի իր ձեռագրով, իր քթածակով, իր շուստրությամբ, իր բնազդով, աստծուց բնությունից իրան տված տաղանդով, շնորհքով ինքը կմեռնի, հետո կասեն հանճարով, կարողանում է անի այն, ինչը նժդեհը չէր կարող անել, նժդեհից ուժեղ անում, նժդեհից շատ անում, նժդեհից մեծ մասշտաբի անում, միջև հմիել ողջ առողջ ի տարբերություն նժդեհի կողմերից նստած ասում է հարցերը ոնց կարելի է լուծել։ Այսքանից հետո հնարավոր էր հաղթել, հնարավոր էր հաղթանակ նմնում ալումա, մեր հետ հաշվի են նստում, նստում են, գալիս են սկսում են ռեզալյուցիաներ իրար հետևից մակում անվտանգության խորհրդում հանել, սկսում են, որ կանգնեք, ես ինչ եք անում, հլը սպասեք, իրավունքներ, միջազգային օրենքներ, օրենք չկա, իրավունքներ, միջազգային ընդունված, չընդունված ինչ-որ նորմեր, միջազգային հանրություն։ Այնուհետև Սերժ Սարգսյանը 2009 թվականին գնում է, Սերժ Սարգսյանը Թուրքիայի հետ հաշտեցման, պարոն Լևոն Տեր-Պետրոսյան ջան և բոլոր գաղափարակիցներ, ժողովուրդ ջան, գնում էր Սերժ Սարգսյանը հայ-թուրքական արձանագրությունների, բացահայտ հայտարարում էր դրա մասին, պատմաբանների հանձնաժողով եւ այլ, փաստացի պատրաստ էր ցեղասպանությունից ընդհուպ մինչև, չեմ ասում հրաժարվում էր, ընդհուպ մինչև պատրաստ էր հրաժարվել, ընդհուպ մինչև, ինչ եղավ այդ հաշտությունը, այդ բարեկամությունը, ինչի չեղավ, բայց այդ միջազգային հանրությունը, ինչի այդ հաշտությունը, խաղաղությունը, ինչի կյանքի չկոչեց, չէին կարող Ադրբեջանի վրա ճնշեին, կամ Ալիևը կարացավ այդ համաշխարային գլոբալ աշխարհի մոլորակի վրա խաղաղության լինել չլինելու հարց որոշեր,
Պարոն Տեր-Պետրոսյան, բայց լավ, ես հիմա ցույց տամ, թե այդ ժամանակ, երբ Սերժ Սարգսյանը Հայաստանի հետ գնում էր, Սերժ Սարգսյանը Թուրքիայի հետ, Թուրքիան հայերի հետ գնում էր մերձեցման եւ հաշտեցման արձանագրություններ, ցենց ցույց տամ, ցենց էլ նայեք։ Այս այն գրաֆիկն է, զենքերի զինամթերքի սպառազինության, խնդրեմ նայեք։ Այս կանաչը Ադրբեջանի զենքի գնումն է սպառազինության, այս կապույտը Հայաստանի։ Այստեղ է սկսել, սա 2005 թվական, 10 թվական։ Այս թռիչքը Ադրբեջանը, որ Հայաստանից այսինչ միլիարդավոր դոլարների առաջ է հանգես, դա եղել է 2009 թվականից սկսած։ Այն ժամանակ 2008 թվականից սկսած, այն ժամանակ է, որ Սերժ Սարգսյանը սկսել է թուրքերի հետ բանակցել։ Բա պարոն Տեր-Պետրոսյան, եթե այդ ախպերություն, եղբայրություն, հաշտությունը հնարավոր էր, Ադրբեջանը հենց այդ վարկյանից սկսած այդ խիր ափալ-թափալ զենք առնում, հնարավոր էր դա, բա խիր զինվում, ու ասել ասողի, բա զինվում էդ Իրանը գրավեր, թե Ռուսաստանի վրա պետք է հարցակվեր, թե Կասպի ծովը պետք է անցներ Թուրքմենիայի վրա գրոհեր, պարզ չի, որ մեր դեմ էր այդ զենքը առնում։ Ժողովուրդ ջան, այդ խաղաղությունը ամենաշատ ուզում է այն մարդը, ով որ ընդ է ռազմական գործողություններ ապլանավորել։ Նժդեհից շատ խաղաղություն չունի։ Որ արդեն նժդեհ, հասկացեք Սամվել Բաբայան, ու խնդրում եմ տես մի սրբադ ասեք։ Ընկերս ասում էր Վարդան Մամիկոնյան տենաս քրֆել է զինվորներին։ Մեր մոտ որ աֆիցերները անդադ հայհոյում էին, ասում էր տենաս Վարդան Մամիկոնյան շարքի մեջ քացով տվել է մեկին, ասենք թե շարքի մեջ կանգնած զինվորին, ինչ որ մի հատ ճեպեի համար։ Ասում էր հաստատ արած կլինի, էլի մենք ենք, որ Վարդան Մամիկոնյանին սրբադ ասել ենք, ու տենց բան ենք, հլը մի հատ այդ պատվանդանից ինչ ասեք այդ մարդկանց, որպես Միսու Արուն գնահատեք, ու կտեսնեք, որ հենց հիմա ձեր կողը ապրում են այդ մարդիկ, որոնք դուք սպասում եք այդքան մեռնեն, որ գաք սիրեք։ Ես խիեմ սենց այս երկու բան, Լևոն Տեր-Պետրոսյան և Սամվել Բաբայան, դնում եմ իրար կող, որտև համոզված եմ, երկուսն էլ անկեղծորեն հավատում են իրանց ասացին ու են դրոշին, որ իրանք կրում են, ու երկուսն էլ պրակտիկայում ցույց են տվել, որ իրանք ճիշտ էին։ Հիմա 2009-10 թվականներին Թուրքիայի հետ Սերժը գնում էր, պարոն Տեր-Պետրոսյան, բա ինչ եղավ այդ հաշտություն խաղաղությունը, տեսակ ինչ եղավ, տեսակ ինչ կարգի, Նիկոլ Փաշինյանը որ եկել էր 18 թվականին, Նիկոլ Փաշինյանը սկսավ փշի-փշի անել Թուրքիայի հետ ախպերություն, համ Թուրքիայի հետ, համ Ադրբեջանի, ավելին ասում են թե, կամ ես այդպես եմ կարծում, որ նույնիսկ Ռուսաստանին տարածաշրջանից ֆուկ անելու գնով, այսինքն այնպես, որ համ Ադրբեջանին ձեռնտու լինի անկախություն, ինքնիշխանություն, համ Հայաստանը ձեռք բերի անկախություն, ինքնիշխանություն, Ղարաբաղի հարցն էլ լուծեն, ինչ եղավ, ինչ արեց Ադրբեջանը, առիթը օգտագործեց, Ռուսաստանին ասես տեսար ոնց ավրիցը թռնում ես լկտին, խոսքը Հայաստանի կամ Նիկոլ Փաշինյանի մասին էր, ու Ռուսաստանի ձեռամբ կազմակերպեցին Արցախյան երկրորդ պատերազմը, հաղթեցին, իսկ Ռուսաստանը դե ինչ արեց, էլի լսեք Բաբայանի հարցազրույցները, 18-ից ավել տորա պայմանագրով Հայաստանը գնե դեռևս Սերժ Սարգսյանի օրոք, 6 հատն ուղարկել էին, 6 հատը գալիս է պատերազմի ավարտին, 6-ը տորնել, այսինքն հակաօդային պաշտպանության կարևորագույն միջոց, միջև հիմա հլը չի ասել։ 102 բազայում 6 հատ բուկ են ունենում, այդ 6 բուկը բերում են հայերը, որ կրակեն, 6-ը բուկից 5-ը փչացած առնում, այդ 5-ը ասում են նոյեմբերի 3-ին մարդ կգա կսարքի, նոյեմբերի 3-ին մարդը, որ պետք է գա սարքի, նոյեմբերի 10-ին նոր պատրաստ առնում, ու էլի բաները անդե Բաբայանն ասնում, որ Շուշիի հարցը կոնկրետ լուծելու առաջարկ արել Նիկոլ Փաշինյանն է հրաժարվել, ընդեղ թե ինչու արդեն Նիկոլ Փաշինյանը ըստ երևույթին պայմանավորվածություն ունեցել, որ Շուշին էլ հանձնեն ու տակից դուրս գան, պրծնեն պատերազմը կանգնի։ Բա այդ գնաց Նիկոլ Փաշինյանը, առաջի տարին գնաց Թուրքիայի հետ հաշտեցման, բախի չստացավ, սա շատ կարևոր է, ես չեմ ասում քելեք պատերազմենք, բայց այդ խաղաղության առաջարկ արվել է ամբողջ աշխարհի կողմից, մեր կողմից, Թուրքիայի կողմից, երեկ է Շուշիում հանդիպել են, մեմարանդում հրճակագիր են ստորագրել Ալիևն ու Էրդողանը, որտեղ Ալիևը խոսում է Կարսի պայմանագրից,
Թե հասա Կարսի պայմանագրում դու ով ես, ի՞նչ գործ ունես։ Ասում է այդ մեմորանդումը Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև դա հիմնված է Կարսի պայմանագրի վրա։ Կարսի պայմանագրում Ադրբեջան գոյություն չունի։ Հասկանում եք, այդ տրամաբանության վրա է ասում է հիմնված։ Դրա լեգիտիմությունը նայի։ Ավտոբուսի մեջ գնում են, խոսում են մինի մինապա ականաձերծման մասին, ադրբեջանցիների կողմից գրաված եւ օկուպացված տարածքների հետ կապված։ Էրդողանի կինն ասում է՝ հլը գերի ունեք, յանի գերի ունեք, որ փոխանակեք այդ քարտեզները հետ վերենք։ Ալիևն ասում է՝ հա, լիքը ունենք։ Վիդեոն դրած է ինտերնետում։ Ալիևն ասում է՝ արխային լիքը ունենք, այդ հարցերը այդ խոսակցության ընթացքի մեջ է։ Էրդողանը խոսում է, որ մենք ձեռք ենք մեկնում, ես ուզում եմ այդ բանը ցույց տամ, կարդամ։ Հələ տենամ։ Էրդողանը սենց է ասում, հույսով ենք, որ Հայաստանը իրեն մեկնած բարի կամքի եւ համերաշխության ձեռքին կպատասխանի եւ արդյունավետորեն կօգտվի ընդհանուր խաղաղ ապագայի հստակ ձևավորման հնարավորությունից։ Բարի կամքի ձեռք է մեկնած հաշտության խաղաղության եւ հուսով է Էրդողանը, որ Հայաստան մենք ինչով հավատանք, որ Թուրքի այդ մեկնած ձեռքը այս անգամ նոր դավադրություն չի դառնա մեր գլխին, թեկուզ 10-20-30 տարի հետո։ Պարոն Լևոն Տեր-Պետրոսյան, երաշխիքները անձամբ կտակ, ասեք այդ որ երաշխիքներով իրանք մեզ չեն քցի, միաց ասեք։ Ես ձեզ օրինակ եմ բերում, որ ոնց են իրանք մեզ քցում, միաց Սերժ Սարգսյանի օրոք, միաց Նիկոլ Փաշինյանի օրոք։ Երկուսի իշխանավարման տարիների սկիզբը գնացել է հայ-թուրքական մերձեցման գործողություններով, որին դեմ է եղել հայ ժողովուրդը, բայց կառավարությունը, իշխանությունը իր մեջ ուժ ա գտել, քաղաքական կամք ա գտել դարձել։ Բայց ի՞նչ եղավ, բայց հիմա գարանտիան որն ա։ Սենց բանը ասում Էրդողանը, ուշադիր։ Ասում ա, Անկարան կձեռնարկի բոլոր անհրաժեշտ միջոցները, որ Ղարաբաղը եւ Ադրբեջանը այլևս չբախվեն նման ողբերգության։ Ղարաբաղը եւ Ադրբեջանը այլևս չբախվեն նման ողբերգության։ Էրդողանը ստեղ ակնարկ անում, որ ինքը Ղարաբաղը ճանաչում է որպես առանձին սուբյեկտ, որտեղ ինքը չի ասում Ղարաբաղը, որ Ադրբեջանի մասն է։ Ինքը դիտարկում է Ղարաբաղը առաջին առանձին սուբյեկտ։ Ուստեղ ես պետքա ձեզ խոսեմ, որ գոյություն չունեն միջազգային օրենքներ, գոյություն ունի միջազգային իրավունք։ Սա շատ նուրբ, բայց կարևոր բան է, հարգելի քաղաքացիներ, որը պիտի բոլորս մեծից փոքր իմանանք։ Դպրոցներում էշ-էշ ավարայի ճակատամարտ դասավանդելու փոխարեն էշ-էշ դասավանդելու փոխարեն երեխեքին սենց բաներ սովորեցրեք, հարգելիներս։ Եղավ, սենց բաներ սովորեցրեք։ Ավարելի ճակատամարտում թրերով կռիվ ա եղել, նետո աղեղով։ Կորուստների քանակը մի հատ բացեք, տեսեք քանի տոկոս ա կազմում, հետո մի հատ հասկացեք, թե ինչ կոր, էդ ինչ ճակատամարտ ա եղել, որ մի քանի տոկոս, 3%, թե ինչքան կորուստ են ունեցել։ Դրա համար եմ ես ավարելի ճակատամարտի հասցեին սենց խոսում։ Հա, դա առողջ բանականությանը հակասող, առողջ դատողությանը հակասող անհեթեթ ինֆորմացիա իր մեջ հավաքած, որտեղ լիքը բան մեզ ճիշտ չեն ասում։ Միջև հիմա էլ նոր պատմաբանները փորձում են պարզել իրականում ինչ ա եղել, տենց էլ չեն հասկանում։ Մի մուտիլովկա էլ ընդե ա եղել։ Եվ հիմա միջազգային երկրները, որ հանդիպում են միջազգային ինչ-որ որոշում, ոչ մեկ օրենք չի գրել, որ սա պետք ա սենց լինի, ոչ ոք իրավունք չունի խախտելու։ Կան միջազգային իրավունքի կետեր, դու իրավունք ունես սա։ Գրած չի, որ դու իրավունք չունես սա։ Չի ասում, որ դու սա իրավունք չունես, ասում է սա իրավունք ունես։ Ոնց կարաս գնա քո իրավունքները ռեալիզացնու։ Ուշադրություն, միջազգայինում կա իրավունք հասկացողություն, չկա օրենք, ոնց որ մեր պետությունների ներսում է, հա, պետությունների ներսում ասում է, մարդ ունի ես իրավունքները, իրավունք չունի անել սա, այս պարտականությունները։ Միջազգայինում չկա դու ունես այս պարտականությունները կամ իրավունք չունես սա անել։ Ամեն ինչ կարաս անես, եթե դու քո իրավունքներն ես ռեալիզացնում։ Հիմա Ադրբեջանը ասում է, ես ունեմ տարածքային ամբողջականության իրավունք, ունեմ։ Ինչ ուզում եմ, անում եմ իմ տարածքային ամբողջականության իրավունքը ռեալիզացնելու համար։
Ղարաբաղը կանգնում ասում է ես ունեմ ինքնորոշման իրավունք, ունեմ։ Ինչ ուզում անում եմ իմ ինքնորոշման իրավունքը ռեալիզացնելու համար։ Սա կարևոր է հասկանալ։ Այդտենց բան չկա, որ մի հատ դատավորը նստած որոշում է, որ մեկի իրավունքն է ավելի ծանրակշիռ։ Այդտենց բան աշխարհում գոյություն չունի, դա կուտ է, կուտ լոխերի համար նախատեսված։ Լևոն Տեր-Պետրոսյանի պես դաստիարակված մարդկանց կողմից լոխերին տրվող կուտ է, որովհետև Տեր-Պետրոսյանը դաստիարակված մարդ է, իրան ասել են, սա չի կարելի, սա կարելի է։ Ինքը Սամվել Բաբայան չի, որ ասի վրեն թե չի կարելի, ես էլի անելու եմ, որովհետև ինձ դա պետք է, որովհետև դա իմ իրավունքն է, ու խփելու է 7 շրջանել կողից վերցնի։ Երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը զանգում է Մանվել Գրիգորյանին Ջաբրայելի կոմի վրա, ուղղության վրա, հլը Ջաբրայելի չեն վերցե, ասում է այդ կոմի վրա հարցակում չանեք։ Վազգեն Սարգսյանը, Լևոն Տեր-Պետրոսյանը հարավային ուղղությունը գրավելը Մանվելին, գեներալ Մանվելին այն ժամանակվա հրամանատար Մանվելին, ասում են քո զորքերը չմտնեն այդ օպերացիաների մեջ, բայց Բաբայանը կարողանում է դա այնպես համոզի ու այնպես կազմակերպի, որ իրականացնենք ու այդ օպերացիաները իրականացվում են, ու այդ անվտանգության գոտի կոչվածը մենք նվաճում ենք, ու այդ անվտանգության երաշխիքները ստանում ենք։ Իրավունքը, Մանվել Սարգսյանը խնդրում է, մտեք իր վիդեոները նայեք, ինքը իրավունքի մասին ահագին բացատրում է, այսինքն դու կարող ես ոչ մի բան չես կարող անես, քեզ ծեծե ջարդել են հազար հոգով քցել են, քի քեզանից խլել են ընդհանրեն 1 հեկտար հող, դա քո հողն է իրավունքով, կադաստրի թղթով դա քոնն է սեփականության վկայականով, քեզ տփեք քցել են, դու չես կարող վերցնես, աշխարհում էլ դատավոր չկա, կապ չունի, դու կարաս գնաս, փսակվես մի աղջկա հետ, ունենաս 10-ատ երեխա, այդ 10-ատ երեխեքը ունենան 5-ատ երեխա, ասես դառնակ մի հատ զորք, գնաք ասեք մի հեկտար մեր հողը տվեք, դա մերն է, ոչ ոք չի կարա ասի խի ես դու դա անում, դա քո իրավունքն է, ու եթե այսօր դու չես կարողանում ռեալիզացնել քո իրավունքը, այդ իրավունքը փոխանցի քո ժառանգներին, 10 սերունդ ենկոմ, 500 տարի ենկոմ փոխանցի, բայց այդ իրավունքը եթե կոննա, դու դի վերջ առաջ, երբ որ ստանաս, աշխարհը ձեն չի հանելու։ Վերջ առաջ Հադրութը, երբ որ մենք վերցնենք, Շուշին, երբ որ վերցնենք, աշխարհը ձեն չի հանելու։ Շահումյանի շրջանը, երբ որ մենք վերցնենք կամ չվերցնենք, ասենք դա փոխանակում ենք Լաչինի հետ, աշխարհը ձեն չի հանելու, որովհետև գոյություն ունի ինքնորոշման իրավունք, ու այդ ինքնորոշման իրավունքը ռեալիզացնելից ոչ ոք քո դեմը չի կդրելու։ Սա աշխարհի բանն է, այսպես ասած, որ ասում մտքով անցնում էր աշխարհի բանը, աշխարհի բանը դա է, հիմա մնում է դու ռեսուրս ունես քո իրավունքները ռեալիզացնելու, ունես, ունես, չունես, մի հրաժարվի դրանից, ոչ մի սահմանային ճանաչման, տարածքների ճանաչման փաստաթուղթ դու իրավունք չունես ստորագրելու, դա քոնը չի, չմո, դա քո սերունդներինն է, դու հիմա չես կարում, քո տղեն ա կարում, քո տղեն չի կարում, քո թոռն ա կարում, ասում եմ մենք չլինի մեր որդիքը, թե ծորից ծորը կտեսնի, սրով լինի, հրով լինի, գնալու ենք վաղ թե ուշ, այդ իրավունքը երզրում է այսօր, դու մի երզրումից հրաժարվի, չես կարում ընկեր, սուս մն, առանց նախապայմանների գնավ, բարեկամություն արա, ինչ ուզում ես արա, առանց նախապայմանի, կամ ասում է պատմաբանների հանձնաժողով արխիվները բաց են, աղբեր բացի արխիվները, հարց չկա, ինչ ա եղել, մենք դեմ ենք արխիվները բաց են, բացեք ծանոթանամ, այդ արխիվը բացելուց առաջ ինչ ես ուզում, ես հատուկ ինչ անեմ, հավանա պետք է խաղամ, որ դու արխիվները բացես, բաց ելի, ինչ կզեմ վերովս թռնես, որ արխիվները բացես, ահա կզեցի, թռի արխիվները բացի, ինչի՞ ես դրանից վախենում, ես էլ ստից, բացի, արխիվ ես ուզում բացես, բացի տենակ ինչ ունես ասելու, մենք պատրաստ ենք ճշմարտությունը ցանկացած տեսանկյունից նայենք, ցանկացած ինչ խնդիր ունենք, կասկածում ենք մենք, որ ցեղասպանությունը եղել, բացի արխիվները, բայց այնպես չի, որ աշխարհ ջան, հլը մի ճանաչեք հայոց ցեղասպանությունը, մենք էլ թազա նորից ուզում ենք բան իմանանք, մենք միշտ ասում ենք բացեք արխիվները, ինչքան գիտնական կա, ոչ միայն հայ թուրքական, աշխարհում լիքը ցեղասպանագետ կա, այդ մարդիկ ուզում են իմանան, պատմաբաններ կան, բացեք իմանանք, հետ փակ պայեմի չէ, մենք դեռ բացենք, այդ նույն հայ-թուրքական սահմանի մասին է, սահմանը բացենք թե չէ, ախպեր իրանք են փագե, իրանք են փագե, երբ ուզում եք բացեք, մենք ուզում ենք, որ բացեք, մենք որ ուզենայինք, մենք կփագեինք,
Երբ ուզում եք բացեք, այս հայ-թուրքական հարաբերություններում այս կոմպլեքսվածությունը պետք է զգանք։ Ու տարածաշրջանում կա Իրան։ Սա չի կարելի մոռանալ։ Կա Իրան։ Հիմա ես չգիտեմ, հանդիպումներ են տեղի ունենում, լուրջ տեղաշարժեր են տեղի ունենում, բայց իմ ասելիք հետևյալն է, հարգելի քաղաքացիներ։ Մենք պիտի պատրաստ լինենք Էրզրում։ Ես չասում եմ գրավենք, է։ Ես մտածում եմ սենց, ասել եմ, պարբերական հիվանդության գենետիկան այնտեղ խիստ մեծ տարածվածություն ունի։ Պարբերական հիվանդության, որ հիվանդանում են այս տարածաշրջանում մենակ հայերը, եթե ասեք հրեաներն են, հրեաները Պաղեստինում են հիվանդանում։ Այս տարածաշրջանում վրացները չեն հիվանդանում, պարսիկները չեն հիվանդանում, արաբները չեն հիվանդանում, մենակ մենք ենք հիվանդանում, այս տարածաշրջանում, այդ գիտությունով ապացուցը, Թուրքիայի թուրքերը չեն հիվանդանում, հիվանդանում են մենակ համշենահայերը և համշենահայերի հարևանությամբ ապրող թուրքեր քրդերը, այն Ղարսի շուրջ բոլորը, Սվասի Սեբաստիայի շուրջ բոլորը, Էրզրումի շուրջ բոլորը, Վանի շուրջ բոլորը, այս շրջանում ապրող մարդիկ են հիվանդանում, տարբեր ազգությամբ, թուրք, քուրդ, ինչ ուզում ալի։ Ես մտածում եմ, սենց մտնենք Թուրքիա ու էսի առաջ տանենք, անընդհատ։ Այս նույն թեզով կարանք մտնենք Իրան, որտեղ 15 միլիոն ազերի դարձյալ հիվանդանում են պարբերական հիվանդություն, բնի կատրպատականցիները հիվանդանում են պարբերական հիվանդություն։ Հարց չկա, ինչքան ուզում եք արխիվ բացեք, ինչ ուզում եք բացեք։ Մեր հաստատ գլուխ գիտնականները, որ մի քիչ իրանց օրվա կրճոնը ու կոպեկը մի կողմ թողեն ու վերկենան մի քիչ քաղաքականության մեջ, իրանց զգան, հասկանան, որ իրանք միջի պետությանը համար այն պետք։ Այդի շատ լավ կլինի, կսկսի առաջ գնալ, կսկսի լիքը բան առաջ գնալ, պետության շահի համար, պետության օգտին, ոչ թե իրանց գիտական կոչումի համար, դրան վրա գրվող երեքհատ ձևական արտահայտության համար, դիսերտացիա, միսերտացիա, չգիտեմ, մի երկու տեղ էլ հարցազրույց են տալում, լսում ես աղիկները թուլանում ա։ Իրարա պետք գալ, մարտական, ինձ ընդհանրապես, մենք ապրում էինք ստրկացած ճորտի պես տարբեր գերտերությունների իշխանության տակ, հետո 1800-ականների վերջերին, ձևավորվեց մարտունակ հայի կերպարը, մարտական հայի կերպարը, այդ հայի կերպարը ցեղասպանվեց, մեզ ծեծեցին դրա համար, որ հանգար չփորձեք մարտունակ լինել, հետո էլի սովետական սենց մի կերպ ընդ 37-ի բան, 40-ականների նորից մի ասած ոգևոր բան, բայց էլի որպես սովետական միության կազմում, 90-ականներին անկախ ինքնագլուխ հայի կերպարը նորից ձևավորվեց, Լեոնիդ Ազգալդյան, Մոնթե Մելքոնյան, այդ ինքնագլուխ հայը ձևավորվեց այդ սերունդը, հետո արագ այն տգետ, ագահ, հիմար գեներալիտետը, զորբաները, օլիգարխները նորից տղծեցին, ապականեցին այդ ամեն ինչը, այս պատերազմով էլ նորից սենց, մենք խեղճ ենք, մտնում են մեր սահմաններ, մենք ոչինչ չենք կարող անենք, հիմա նորից պետք է այդ հայի կերպարը զարթնի, այո պատերազմ սիրող հայի կերպարը, իր հարցերը պատերազմով լուծող հայի կերպարը, ինչ ամոտ բան կատե, բայց ստեղ պտի սենց հարցը դրվի ինգեր, եթե ին տղեմ ես գնում եմ, քաշովս մեկ փողը ոսկին կշրի դիրիմ տանը, որի մեր երեխեքը կրթություն ստանան, եթե ես հետ չգամ, որպեսզի իմ աղջիկը կրթություն ստանա, որ ես հետ չգամ, պետական սոցիալական ապահովման այնպիսի մեխանիզմներ ա պետք, երեխայի դաստիարակման կրթության այնպիսի մեխանիզմներ ա պետք, որ այնպես չլինի, որ ես հետ չգամ, իմ աղջիկը դառնա մարմնավաճառ, հա, անդաստիարակ, սա լուրջ հարցեր են, զինվորը պետք քաշով մեկ ոսկին տարեք դրեք իրա տունը, ասա ախպեր գնա պատերազմ, իսկ լիքը մարդիկ, որ ունեն էլի ասում սեփականության վրա, պետք ա դնի անվտանգության հարկ, ավտո ես քշում ախպեր, ավտո տարժի $20,000, ահա, տարեկան այսքան դոլար, $100, $500, $1,000, տանում ես ու դնում ես այն ֆոնդում, որտեղ պաշտպանության հարկն է, որովհետև Հայաստանում, եթե չզում ռակետները գան քո ավտոն տրակցնեն, քո տունը, քո հյուրանոցը, քո ֆերման,
Քո բենզակալոնկեն, եթե չես ուզում տրակցնել, ինչ արժի ես բենզակալոնկեն։ Գնա ատում եք, այսքան տոկոս ամեն տարի տալիս ես պաշտպանության հարկ։ Վերջ։ Ավտոն ռուսական համարներով է, Հայաստանի ճամփեքին ես քշում։ Հարկը մուծի, որտեղ ռուսական համարներով մտար Հայաստան, կարող տրակցնեմ։ Եթե տրակցրեցին, զրկվում ես, ի՞նչ կապ ունի վրացական համարներով այդ ավտոն, թե ռուսական համարներով, տրակցրին, տրակցրին։ Ուրեմն, էլի պաշտպանության հարկ ես տալի։ Ու մարդկանց ասում ես, կամավոր ով ա ուզում է թա կռիվանին։ Քաշովդ մեկ ոսկի են տալի, ընտանիքը թորներով թե տապահոված են։ Ով ա ուզում է թա կռվի։ Կտենաք ինչքան մարդ պատրաստ կլինի կռիվանելու։ Ու ինչքան մարդ է պատրաստ կլինի այդ ոսկին տալու։ Մենք մեր հաշվին։ Կարանք էդ հարցերը լուծենք, կարանք լուծենք։ Բայց կարանք ազգովի տրամադրվենք այդ բանին, որ սրանց հերն անիծեմ, արա։ Ոնց կար այս 4,000-5,000 տղեն հենց այնց գլուխները դրա ծննեն։ Ինչա թե երկու անգլուխը չկարացան կազմակերպեին։ Ես էլի եմ ասում, ու էսի Սամվել Բաբարյանն էլ է վերաբերվում։ Դուք ասում եք Նիկոլը որպես քաղաքական իշխանություն այդ աստիճան հանցագործություն չի գործել, ինչքան ռազմական ղեկավարություն։ Բայց որ հանցագործություն չի գործել, ինչի՞ Սամվել Բաբյան քեզ չի տվել հրամանատար։ Գիտես քիչ տվել, արդեն ասել եմ, որտեղ ինքը գիտեր 6 ամիսից դու ես դառնալու երկրի ղեկավար։ Լյուբոյ մեկը Սամվել Բաբյանի որ պաշտոն չի տվել զուտ նրա համար, որտեղ գիտի Բաբյանը մի ոլորտ որ վերցրեց, ինենց է սարքելու, դզելու, փչելու, ինենց է հիացնելու, հիացնելու մարդկանց, որ հաջորդ օրը մարտի գնալու ասեն, ես ով ամեր ղեկավարը, դրան ռադար եք բերեք իրան դրեք, որ ինքը ղեկավարի։ Այս իմանալով հանդերձ պաշտոնի համար իրանց ամբիցիաների համար ոչ ոք նորմալ պաշտոն չի տվել ու նաև Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը մենակ Սամվել Բաբայան չէ, լիքը մարդկանց նորմալ պաշտոն չի տվել։ Իրա բանգաբութուլկեքով բարձում ես կենսագրություններն ես նայում, ով որտե ավարտ է, ինչ ավարտ է։ Մեկը կա, ինքը բանա արտաշացի է, բայց ինստիտուտը ավարտել է ոչ թե Քյավառում, բայց ծառայել է Արտաշատում։ Կենսագրականի մեջ սենց է, լսեք։ Սովորաբար մարդիկ ինստիտուտը գնում են իրանց մոտիկ համալսարան, չէ՞, բայց ծառայությունը ինձ ասում որ դու չես կարող տանը ծառայես, ասում ես հերը ես ծառայում։ Այս մեկի մոտ ծառայությունը իրանց հարևանությամբ է տան կողը, իսկ կրթությունը ես իմ ուրդ է, որտեղ փողով կարային դիպլոմ վերցեին, էլի միտքը է դա։ Այսինքն այս կադրին վերցրել Նիկոլ Փաշինյանը, ԱԺ падգամավորա դրել, իրա մոտ ԱԺ падգամավոր են։ Տեղից իր ինքնակենսագրականը կոռուպցիոն գործարքի վար օրինակ է, որ նայում ես կոռուպցիան տենում ես արդեն։ Ծառայելա դիմացի մայթը իրան տան, բայց դիպլոմը վերցրելա եսին որտեից, որ հեչ հարմար չի։ Եթե ենթադրենք Արարատյան դաշտավայրում ապրես, գնաս Գեղարքունիքում դիպլոմ վերցես, տեղով կոռուպցիոն ռիսկեր է պարունակում։ Կամ չգիտեմ, քաղաքապետ են, բան են, վերցնում ես դիպլոմը, հայ բուսակը ավարտած։ Խոնարհվում եմ հայ բուսակը ավարտած բոլորի նկատմամբ։ Հազար ներողություն, համալսարանն ավարտած Երևանի պետական համալսարանը, մարդ չէր մնացել, հայ բուսակը ավարտած, նա դարը քաղաքապետ։ Հա՞։ Եկեք թարսնենք շիտակ խոսանք։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը այնքան հանցագործ է այս թեմաների մեջ, որտեղ հանցագործությունը դա մենակ գործողություն չի, դա նաև անգործությունն է։ Բանիմաց ունակ կադրերին լավ ու ճիշտ պաշտոնների չնշանակման անգործությունը Նիկոլ Փաշինյանի սարկում է հանցագործ։ Երեկ էլ հելի ասում է, երբ որ մենք Արցախի հարց ուզում էինք առաջ տանենք, մեզ ասում էին, գիտեք ինչ, մենք մեղ չունենք, շուրնուխի կեսը ձեր իշխանությունները 2010 թվականին համարել են Ադրբեջանի տարածք։ Դո այ Մուտիլովշիկ ջան, չա ուզում էի վատបាន չասի, բայց չեմ կարող։ Այ Մուտիլովշիկ, ով է խաբարը ֆրանսիացիներից կամ ամերիկացիներից շուրնուխի մասին, կամ շուրնուխի տեղը ով գիտի, որ դու հիմա դες Մուտիլովշիկ ես անում, քու բերանով ու քու հավի ուղեղով բաները, արդարացումներն ու ինքնարդարացումները տանում կապում ես բանի հետ։ Մտամ Եվրոպայում կամ Ամերիկայում կամ Մինսկի խմբում քեզ այդպես հանդիմանություն են արել։ Մուտիլովշիկ, դու պատերազմի էի պատրաստվում, բախի Բաբայանին չտվիր հնարամատար, խիչ տվեց իր Արցախի նախագահ, բախի Տարակարայիկին դրիք։ Ժողովուրդ ջան, կեսը ռուսի ագենտն են, շպիոնն են, գործիքն են, կեսը արևմուտքի գործիքն են,
մեզ էլ նախրի պես կամ նրա շահերին են ծառայեցնելու կամ նրա շահերին են ծառայեցնելու։ Բայց մենք էլ որ իրոք հոգով սրտով նախիր ենք, էդ էլ է փաստ։ Էդ էլ է փաստ։ Մի հատ ուժեղ տղա է գալի, այն որ մեկը գրել էր, այնքան լավ էր գրել։ Ասում է հովիվն ու գելխեղներն են խանգարում, որպեսզի ոչխարները գայլերի հետ հաշտ ու համերաշ եղբայրաբար ապրեն։ Սա խանգարում են գելխեղտեն ու հովիվները։ Իմացաք, այդ մուտիլովշիկների սաղարածը էտա։ Իրականում ոչ մի հովի և ոչ մի գելխեղտի թույլ չեն տալի, որպեսի մոտենա հոտի։ Հոտն էլ հոտ է դրա համար, հոտ։ Չէ, արա, ասում, մեր միջից մի հատ, մեր միջից լավ ոչխարը որն է, մի հատ մեր միջից ոչխար դնեն գելխեղտ։ Արանգեր ջան, գելխեղտը պիտի շունը լինի, շունը լինի, ատամներն էսքան, գլուխն էսքան, դա պիտի շունը լինի։ Դու որ նայում ես, չես ճոկում, որ գելխեղտներին բերես դնես քո պաշտոնի, որ քեզ պաշտպանեն։ Քո միջի ոչխարներից ես ընտրում։ Կամ չգիտեմ, գնում գելերից ես ընտրում։ Չնայած գելերը իրանք իրանցով գալի ինչ որ պետքն է անում են։ Ո՞վ է մեղավոր։ Հիմա էլ գնալու եք ընտրությունների, ասեմ ու՞մ եք ընտրելու։ Հայլում եք ձեզ նայելու եք, եթաք մեկին ընտրեք ձեր խելքի, ձեր տեսքով և ձեր նմանությամբ։ Ոնց որ Աստված Ադամին ստեղծեց իր նմանությամբ, այնպես դուք եթալու եք նա ձեր խելքին, ձեր նմանությամբ մեկին ընտրեք։ Բայց դուք ձեր ցավը տանեք, ձեր նմանությամբ ընտրողը այս ազգի հարցը լուծողը չի։ Այս ազգի հարցը գելխերքները պիտի լուծեն։ Իսկ դուք գելխերքներին չեք վստահում։ Լավ չեք նայում, իրանք ձեզ կտանեն կռվի բերան։ Իսկ սենց գելը կգա մի քանիսի դմագը կպոկի, մի քանիսի կոկորտը կծակի, բայց մնացածը զատով ողջ առողջ կմնան։ Ես դեռ մի քանի բան էի պատրաստել, մի հատ նայեմ ինչ բաց թողեցի, դրանք ասեմ, հա, խնդրեմ, հրենայեք այս քարտեզը, այս 45-46 թվականների Իրանի հյուսիս արևմտյան հատվածն է, սա Կասպիս ծովն է, սա Սովետն է, այստեղ Հայաստան, Ադրբեջան, 45-46 թվականներին Քրդստան և Իրանական Ադրբեջան որպես անկախ պետություններ Իրանից Սովետը սարքե դրել է, հետո մի տարվա կյանք էր ունեցել այդ պետությունները, հա, աշխարհի հզորներն ասում Սովետին ասին ռադդ քաշի Իրանի սահմաններից դուրս արի։ Ես ինչի եմ ասում, Իրանի քրդերին և ադրբեջանցիներին որպիսի սիրաշահի Ռուսաստանը Ադրբեջանին այտենց լավ-լավ հողեր տվեց, Ղարաբաղն էլ թողեց Ադրբեջանի կազմում։ Իսկ Հայաստանի սահմանները, որ հիմա դեմերկացիա, դելիմիտացիա պետք է անեն, Հայաստանի սահմաններն էլ սկսեց հատ-հատ կդրտել ու տալ քրդերին, որոնք ապրում էին Քելբաջարում, Լաչինում, մի քիչ ներքև։ Հասկացա՞ք, քրդերին ընդ նույնիսկ Կարմիր Քրդստան էին սարքում որպես ինքնավարություն Սովետի կազմում, Կարմիր Քրդստան 30-ական թվականներին, վիդեոները դրեք նայեք։ Այսինքն հայերի հաշվին, բայց քրդերին խի էին տենց իրանցով անում, որ հետո քրդերի միջոցով Իրանին խփեին, Իրանի քրդերին իրանց կողմ սիրաշահին, ադրբեջանցիներին խի էին տենց անում, Ադրբեջան ստեղծում, չլսված, չտեսնված պետություն, գոյություն չունեցող, որպեսի հետո Իրանից պոկեին Ադրբեջան, Թուրքին էլ էտիսար ձեր էր տալիս, հասկանում եք, Թուրքիային էլ գոնե Ադրբեջանի հատվածով մասով ձեր էր տալի էտ ամեն ինչը, չնայած քրդերի պահով Թուրքը իհարկե անհամաձայնություն ուներ, Թուրքիան, այս քարտեզը տեսեք, ահա, այս քարտեզը ունենալու, ստեղ կամերան թարսածուց տալի, այս քարտեզը ունենալու խաթրեն, մեզի մատաղարը, Սովետները, Թուրքերը, միջազգային հանրությունը Լևոն Տեր-Պետրոսյանիս սիրած։ Տասնյոթ միլիոն ադրբեջանցի է ապրում, թրքախոս է ապրում Իրանում, 17 միլիոն, 80 միլիոն մարդ է ապրում Իրանում, 17 միլիոնը թրքախոս են ադրբեջանցի, արազի ափին։ Իրանը այս գլխացավանքից կյանքում չի պրծնելու, ու այս գլխացավանքը լուծելու համար Իրանին ձեռ է տալի հայի պես դաշնակից, Հայաստանի պես դաշնակից, որպես հակակշիռ տարածաշրջանում։ Եվ էլի եմ ասում, պարբերական հիվանդության գենետիկան,
Եվ այս ժողովրդին թուրքական ինքնագիտակցությունից, ինքնաճանաչումից դեպի պատմական ատրպատական, դեպի արիական, հնդարիական ինքնագիտակցություն տանել է Իրանին ձեռատալի։ Իրանին ձեռատալի, որ այս թրքախոսները իրանց համար են ոչ թե Թուրքիայի ժառանգորդ, այլ իրանց համար են զրադաշտ արիական նախտիների ժառանգորդ։ Իրանին դա ձեռատալի։ Այսօր իսլամով է ինքը կպահում, իսլամով պահում է այս բոլորին մի, այսպես ասած, իշխանության տակ։ Բայց դա հավերժ չի, հավերժ իսլամի դիկտատ չի լինելու Իրանում։ Եվ մյուս գաղափարախոսությունը, որը կարա թուրքերից, պանթուրկիզմից պոկի այս 17 միլիոն ազերիներին, դա այն գենետիկական հիմքն է, որ իրանք արիական ծագում ունեն, այսպես ասած։ Նուստեղ չեմ ասում ազնվական, հիվանդությունը մի լավ բան չի, հիվանդ է։ Հիվանդություն կա իրանց մեջ, որ ցույց է տալի, որ իրանք բնիկ ատրպատականցի են, ոչ թե Ալտայից, Միջին Ասիայից եկած ժողովուրդ։ Իրանք Միջին Ասիացի չեն, Միջին Ասիայից եկած չեն, իրանք բնիկ են, ատրպատականցի են։ Իրանի թուրքերեն խոսացող մարդիկ, ոնց որ լիքը հայ թուրքերեն էր խոսում Թուրքիայում, Կոմիտասի պատմությունը հիշեք, լոգ ձայնի համար համարվեց նա սան։ Հայերեն չգիտեր, թուրքերեն էր խոսում։ Իսկ եթե Կոմիտասին թողեիր, վերջը դառնալու էր թրքախոս ինչ-որ մի հատ բան, հասկանում ես։ Հիմա այդ մարդկանց թողել են, դառել են թրքախոս ինչ-որ մի հատ բան։ Այսօրվա այլ քաղաքական դրությունն այնպիսին է, որ այդ թրքախոսներին Թուրքիան Իրանով է անում, Ադրբեջանն Իրանով է ուզում անում։ Իրանը չի ուզում, որ 17 միլիոն, 20% իր բնակչության ինքը վարի է տալի, նրա համար, որ նրանք թրքախոս են։ Կուզենա էս չեզոքացնի էս թրքախոսության գործոնը, կուզենա, ինչի միջոցով։ Հայերի միջոցով, հայերի, խելոքներ ջան։ Այսքանը ուժեղ սոցիալական պաշտպանված հասարակություն պիտի ունենանք։ Ոչ մի խեղճ չպետի լինի, ոչ մի խեղճ, որ ուզենաս խեղճերին տանես, մի բան անես, չկանաս, խեղճ չլինի այս երկրում։ Այս երկիրը պիտի լինի երջանիկ մարդկանց երկիր։ Ու այդ մարդիկ պիտի պատրաստ լինեն պատերազմի։ Պատերազմ, որում մեռնելու հավանականությունը հավասար կլինի դժբախտ պատահարի հավանականությանը, դժբախտ պատահարի։ Այդ են սպառազինված պիտի լինի, որտեղից փող, աշխատելով սփյուռքով, աշխատելով սփյուռքով։ Գնում ես այդ հանքերը, ասում ես հլը բացեք տենամ ինչ է գտից կրում տանում այդպես, կոնտրոլ ես անում հանքերը, եթե պետքա որոշակի մասը օրենքով հետ ես բերում, պետական ես սարքում, չգիտեմ, դատական քաշքշուկներով, մյուսով, մյուսով, իրավունքը, իրավունքը, ընդերքը ժողովրդինն է։ Ով ուզում է ինչ ուզում է խոսա, ընդերքը ժողովրդինն է։ Լծակ ունես, իրավունքի տեր կանգնի։ Մենք այդ իրավունքն ունենք, հիմա պետք է լծակ գտնենք, մենք իրավունքի տեր կանգնենք։ Հիմա չենք գտնի, մյուս սերունդը դա կանի, այն մյուս սերունդը, բայց ոչ մի սերունդ իրավունք չունի իրեն Աստծո կողմից, բնության կողմից, ով ոնց կուզի թողն գալի, չգիտեմ, աթեիստ եք թե ոնց, բնության կամ Աստծո կողմից իրեն տրված իրավունքը ջնջել։ Չես կարում տեր կանգնես քո իրավունքին, թող այդ իրավունքը քո տղեն կգա տեր կկանգնի, թորդ կգա տեր կկանգնի։ Սենց պտի նայենք ես հարցերին։ Արցախյան երրորդ պատերազմ եթե լինելու է, կամ լինելու է, դա մատեն մեզնից է կախված, Թուրքիան պատերազմ չի անելու, Արցախյան երրորդ պատերազմ կամ լինելու է, կամ մենք պիտի պատրաստ լինենք այդ պատերազմին, ու այդ պատերազմը չի լինելու, երբ որ մենք այն աստիճան պատրաստ կլինենք այդ պատերազմին, որ առանց պատերազմի մեր խնդիրները կլուծվի։ Էսի պիտի հասկանանք, սա պիտի հասկանանք։ Այ գնացեք ու հիմա մտածեք, ինչ պետություն ենք մենք ուզում ունենանք։ Եվ հայի մարդունակ տեսակը, ոչ թե հիմար, անգլուխ, ես եմ ու վերջ, ոչ, եթե Հայաստանը պատերազմի մեջ է մնում, այդ պատերազմում Հայաստանի Հանրապետության քաղաքացու զոհվելու հավանականությունը պիտի հավասարվի, մոտի, գոնե ձգտի դժբախտ պատահարի հավանականությանը։ Այսինքն կարանք մենք ունենանք, կարանք, եթե Իսրայելը ունի, մենք էլ կարանք։ Շատ են փող ծախսում, ով ասաց, որ քիչ են ծախսում, բայց Իսրայելի դեմ կանգնածա 5-6 հատ արաբական երկիր, մեր դեմ կանգնածա մի հատ Ադրբեջան, Թուրքիայի մասին չխոսակ, Իրանը Թուրքիային չեզոքացնում է, Իրանը Իրանով Թուրքիային չեզոքացնում է։
եղավ Թուրքիայի մասին թեմա չսարքեք։ Ես չեմ ասում մենակ մոլոր սաղ աշխարհի դեմ դուս գանք։ Պարզապես ճիշտ հաշվարկենք մեր դաշնակիցներին, մեր գործընկերներին եւ մեր մարտական ընկերներին։ Շնորհակալություն ու շատ ուրախության համար ցտեսություն։